Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, իրականում նախագիծը շատ ողջունելի նախագիծ է եւ սպասված նախագիծ է։ Ըստ էության քննարկման արդյունքներով եկանք այն եզրահանգման, որ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիան ավարտողները ինչպիսի գնահատականներ կստանան, այդ գնահատականները կհամարվեն նաև ատեստացիայի արդյունքներ եւ ըստ այդմ կբարձրանա իրենց աշխատավարձի չափը։ Պաշտպան հայրենյաց ծրագրի մեջ ընդգրկված մեր զինծառայողները, ովքեր 18-ից 20 տարեկանները, ովքեր 6 ամիս ուսումնական զորամաս անցնելուց հետո հանձնում են քննություն, այս քննություններն էլ են լինելու դիֆերենցված, այո, եւ այդ քննության արդյունքները դառնում են նաև ատեստացիայի արդյունքներ։ Ստացվում է, որ եթե մասնագիտությունը չի փոխում։ Եթե չի փոխում մասնագիտությունը, այո։ Ստացվում է, որ տեսեք, նորավարտ լեյտենանտը առնվազն ստանում է 230-250 հազար դրամ աշխատավարձ, չէ, Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիան ավարտելուց հետո։ Եւ եթե նրա քննության արդյունքները գերազանց են, իր աշխատավարձին 230 կամ 250 հազարին նա գումարում է նաև 475 հազար աշխատավարձ։ Չէ, կներեք, 475 հազար, սպաների համար այդքան է գերազանցի արդյունքը։ Եվ խնդրեմ, սիրելի հայրենակիցներ, պատկերացրեք, թե ինչ մոտիվացիոն հիմք է ստեղծվում մեր երիտասարդներին, որպեսզի ընտրեն այս մասնագիտությունը։ Այսինքն լեյտենանտը նոր ավարտած հնարավոր է, որ ստանա գրեթե 700 հազար աշխատավարձ։ 620-ից 700 հազար դրամ աշխատավարձ մինչև կարող է ստանալ։ Մարտական հերթապահություն անցկացնող զորամասերում դա կարող է տատանվել մինչև 820 հազար։ Այո, մարտական զորամասերում արդեն որոշակի հավելավճարներ են լինում եւ 800 հազարից ավել աշխատավարձ կարող է լինել։ 620-ից 750, սա է ճիշտ ասել, որ հետո տարընտրություն։ Շնորհակալություն, իհարկե կողմ կոչ եմ անում կողմ քվեարկենք այս նախագծին, այսքան։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, ես որպես հարակից զեկուցող ցանկություն չունեմ լրացուցիչ ելույթի, պարոն նախարար։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ուզում եմ արձանագրել, որ այս նախագիծը մեր հերթական քայլն է պրոֆեսիոնալ բանակի անցման, շատ կարևոր եմ համարում, խնդրում եմ կողմ քվեարկել, որովհետև սա մեզ օգնելու է, որպեսզի շատանան, ստվարանան մեր շարքերը պայմանագրայիններով, երիտասարդ պայմանագրայիններով, մարդիկ, ովքեր ունակ են դառնալու մեր բանակի միջուկն ու կորիզը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Հարգելի գործընկերներ, քվեարկում ենք զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացում կատարելու մասին օրինագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու եւ լիագումար նիստ ուղարկելու դրական եզրակացություն ստանալու դեպքում ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ չկա։ Պարոն նախարար, շնորհակալություն։